să vărțrec. Եթե ինչ-որ ձևով դուրս գաք ձեր աղջկա հետքին, խնդրում եմ ձեզ ինձ տեղյակ վայեք. Շուշուտ ասա, արա. Ջրից դիակ են գտել, բրայը մեր գծացա լի։ Հոպարին էլ պետ չի կասկացել, ոնց որ դու ես անում։ Թող բաթե հարազատ հորդ համար այսքան դոշ կտայիր։ Դու մենակ մի բանում ես մեղավոր կյանքս, որ այդ ընտանիքում ես ծնվել։ Ես տանոյի հետ մի հարկի տակ չեմ ապրի, ես այդքան էլ աներես չեմ։ Դու չես հասկանում, որ այդ սերը լավ բանի չի բերում։ Վարդային դիակ են գտել ջրից։ Հարազատ թշնամի, երկուշաբթի օրը, Armenia TV-ի եթերում։